իմ տեսած բոլոր միջոցներից պարը ամենաարագ աշխատող միջոցն է, որպեսզի մարդիկ իրար սիրեն։ Երբ որ պարը կռվի նման է, կռիվը պարի նման հեշտ է լինում։ Արի պարին մի հատ նախաձեռնություն է, որին առաջնահերթ նպատակն է հայկական պարը վերադարձնել կենցաղ։ Մեր նախնիները մածունը մերել են միայն ամուսնացած կանանցով եւ մածունը մերելուց հետո դրել են բարձր տեղ, որպեսզի ավելի տաք լինի, եւ դրա շուրջը հավաքվել են եւ շուշպար են բռնում։ Իմ սաներից մեկն է կինեզոլոգ, եւ ինքն է ամեն մի նոր պար անցնելու հետ նորովի իր բացահայտում է, ասում ես լրիվ մի հատ վարժություն է կինեզոլոգիական, որ իրար խուշտապարը, որը որ զարգացնում է մարդու այն մկանային համակարգը, որը որ ուղղված է ինչ-որ բան նետելու համար։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է, բարև ձեզ։ Սիրելի ունկնդիրներ, մեր մշակույթի մասին ամեն անգամ խոսելիս մենք հաճախ անդրադարձել ենք նաև հայկական պարին։ Սա մի երևույթ է, որը մեր ամեն մի բջիջն է կապում մեր ինքնության հետ։ Այսօր ինքնության տաղավարում կրկին խոսելու ենք պարի մասին, բայց խոսել ենք մի շատ հետաքրքիր նախաձեռնության մասին, պարադարանի մասին, որը հեղինակել եւ իրականացրել են Արի պարի նախաձեռնության անդամները։ Այսօր ինքնության տաղավարում է Արի պարի նախաձեռնության հիմնադիր Համազա Սպասլանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, Նարինի ջան։ Ո՞նց ժամանակ գտաք ձեր նախաձեռնությունների եւ պարերը կազմակերպելու արանքում հասցնեք գալ ինքնության տաղավար։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ինձ այստեղ հրավիրելու համար ու կարծում եմ, որ շատ կարևոր է նաև այս նախագծերի հանրայնացումը ու դրա համար ոչ պակաս կարևոր է իմ այսօր ստեղ ներկա լինելը, որպեսզի մեր հասարակությանը միջոց ունենանք ներկայացնելու մեր աշխատանքը ու միջոց ունենանք, որ իրանց եւս կանչենք պարաշրջան։ Երբ որ հայտարարություն աչքովս ընկավ սոցցանցերում, որ պարադարանը պիտի ներկայացնեք, նաև առիթ օգտագործելով հենց այդ շնորհանդեսի ժամանակ պարելու, պարացնելու եւ սովորեցնելու, իմ ընկերներին ուղարկեցի, ովքեր կարող էին հետաքրքրված լինել, եւ հանուն հայկական Facebook-յան խմբի հիմնադիրներից Ֆլորան Վարդանյան անմիջապես դրեց այնտեղ ու ինձ ասма, գիտես, ես դրեցի այնտեղ, ասում վայ շատ շնորհակալություն, ես իհարկե կապ չունեի այդ պահին նախաձեռնողների հետ, բայց շատ լավ է, որ սիրուն գեղեցիկ բանը իրականում տարածվում է նաև այդ կերպ։ Սկսենք թե ինչ է Արի պարին, հետո հասկանանք ինչու ծնվեց պարադարանը, թե սկսենք պարադարանից, հետո գանք Արի պարի։ Եկեք սկսենք Արի պարից։ Արի պարին մի հատ նախաձեռնություն է, որին առաջնահերթ նպատակն է հայկական պարը վերադարձնել կենցաղ։ Ինչպես որ բոլոր մարդիկ հայերեն խոսում են ու հայերեն գրում են, անկախ նրանից թե ինչ մասնագետ են իրանք, ինչ բարոյական արժեքներ են կրում, բոլորը հայերեն են խոսում եւ դա նորմալ է։ Նույն ձև Արի պարի նախաձեռնության նպատակն է, որ բոլոր մարդիկ կարողանան հայերեն պարեն։ Կապ չունի թե մարդը ինչ բարոյական արժեք է կրում կամ ինչ գաղափար ընկալում ունի հայկական մյուս մշակույթների հանդեպ, ինչ կրթական ցենզ ունի, ինչ կրթություն ունի, այո, ոչ մի տարբերություն, եթե մարդ ես, հայ մարդ ես, դա բավական է ու բոլորի տները պետք է մտնի պարը։ Պարը առաջնահերթ միջոց է իմ համար սերը տարածելու համար, որտեղ օտար մարդիկ երբ որ իրար ձեռք են բռնում, իրար հետ ավելի հարազատ են դառնում եւ իրար հանդեպ ավելի սիրով են լցում։ Իմ տեսած բոլոր միջոցներից պարը ամենաարագ աշխատող միջոցն է, որպեսզի մարդիկ իրար սիրեն։ Օրինակ տղաները, որ իրար հետ երխուշտ են պարում, անծանոթ տղամարդիկ, իրանց մոտ նույն հոգևոր զգացումն է, ոնց որ իրար հետ նստեն, մի տեղ հաց ուտեն, կենաց խմեն, դրանից հետո։ Բայց շատ սիրուն բան է, օրինակ նկատել եմ, որ բացօթյա պարուսուցումների կամ պարային միջոցառումներից հետո ասենք տղամարդիկ պարում են իրար հետ, ինձ թվում էր թե իրենք ծանոթ են, հետո պարզվում էր որ չէ, վերջում իրար հետ լավ գրկում են, գրկախառնում են, ոնց որ 1000 տարվա ընկերների նման ու բաժանվում։ Ու որտեղ որ իրար տեսնում են, ասում են ախպեր ջան, ոնց ես, ինչով օգնեմ, բան, բայց նույն տղաները որ անուններ չիմանան, չէ՞, իրար չիմանան, հիմնականում այնքան շատ են արդեն որ չեն իմանում իրար անուններ։ Բայց այդ նույն տղաները գուցե պատահային իրար ինչ որ երթևեկության մեջ եւ իր ազդանշան տային հելեն կռիվանային, բայց պարելուց հետո արդեն ընկալումը փոխվում է մարդկանց։ Պարը շատ մեծ ընդհանրություն է տարածում իրար մեջ։ Եթե հաշվի առնենք, որ ամենահին
արվեստի կամ մշակույթի ձևերից մեկն է նախամարդու այդ ժամանակաշրջանից, երբ որ փորձում էին շարժումներով իրար ինչ-որ բան ասել կամ կենթանիներին վախեցնել կամ որսի գնալուց առաջ ինչ-որ ծես անել, որ ավելի պաշտպանված լինեն, ավելի հաջող որս ունենան օրինակ համար, ամենաառաջնային մշակութային ձևը փաստորեն շարունակում է այսօր եւս մեզ համար արդիական մնալ եւ այդ սոցիալականացման խնդիրը լուծել նաեւ։ Ու կարծում եմ նաեւ հայկական բարի իր մեջ կրում է հենց առաջնային ձևի տարբեր դրսևորումները։ Օրինակ, եթե մենք նայում ենք բարերը Ուկրաինայի հին ավանդական բարերը, վրա ժողովրդի աջարացիների հին բարերը, հույների բարերը, հնդիկների բարերը, շատ ընդհանրություններ են գտնում Հնդկաստանից մինչև Եվրոպա ընկնող մարդկանց էթնիկ բարերի մեջ, ոչ բեմադրական։ այդ հնդեվրոպական ժողովուրդների ցանցում։ Սա հիմք է տալիս ենթադրելու, որ մեր բարը մենք պահպանել ենք իր նախնական վիճակով։ Ինչպես լեզուն, որտեղ հայերեն էլ առանձին որպես միջուկ հնդեվրոպական լեզվի ընտանիքում, այնպես էլ բարը։ Այո։ Ոչ թե առանձին միջուկ, այլ ինչպես լեզուն բոլոր լեզուները ժառանգում են մի հատ հին ընդհանուր լեզվի շերտից, որից մենք շատ բառեր նույնությամբ ունենք այսօր մեր լեզվի բառարանի մեջ, նույն ձև բարը հին երբ որ մարդիկ եկեք սկզբից գանք։ Երբ որ մարդը առաջին անգամ ընտելացրել է վայրի կենդանիներին եւ ցանել է մշակաբույսեր, դա անցումն է եղել վայրի վիճակից արդեն ցիվիլ հասարակության, դա տեղի է ունեցել հայկական լեռնաշխարհում։ Եվ հետո մարդիկ որ տեղից գաղթել են, իրանց հետ տարել են այս գիտելիքները անասնապահական ու հողագործական։ Սա ապացուցում է այսօրվա գիտությունը, որ սկզբից սկսել է Պորտասարից այս գիտելիքները։ Հետո որ մարդիկ գնացել են, ինչքան հեռու են գնացել, այնտեղի կլիմայի համապատասխան փոխվել է իրենց մշակույթը։ Բայց մենք ապրում ենք այս տարածաշրջանում, մեր մոտ գրեթե նույնն է մնացել։ Ու մարդիկ որ հեռու են գնացել, այդ հիմնական բառերը, որոնք իրանց շատ են օգտագործել, այդ բառերը պահպանվել է, այն բառերը, որոնք որ բացառիկ են օգտագործել, նոր բառեր արդեն առաջացել։ Սվոդեշի ցուցակի այդ բառերը, որոնք հիմնականում են կենցաղային առաջնային ցանկ են, դրանք մնում են նույնն, այսինքն դրանք են բառերն են, որոնք մարդը չի կարող չօգտագործել, ասենք մարմնի մասերն են, իր շրջակայքի օգտագործող բառերն են, առաջնային գործիքներն են, հարազատների էպիտետներն են եւ այլն, էլի։ Դուր օրինակ, դուր, դվեր, դոր, նույն արմատնա։ Նույն տրամաբանությամբ իմ կարծիքով բարերն են։ Ունեն բարերի հիմք, որը որ գնացել է եւ մանր ճյուղավորվել է ծիսական բարերը, խմբային բարերը։ Ու իմ կարծիքով ոնց որ մենք շատ մոտ են գտնվում այդ լեզվի մակարդակով լեզվական շերտին, նույն ձև բարի շերտին ենք շատ մոտի գտնվում։ Ու երկու հատ աճ գնալ, մեկ հատ ձախ գալ բարերի, որ տարբեր դրսևորումներ ունենք, գովնդը, վերվերին եւ այլն, որոնց մեջ տատանումներն է տարբերությունը, բայց աճ ու ձախ քայլերը նույնն է։ Նույն բարերը ես տեսնում եմ տարբեր ժողովուրդների մոտ Եվրոպայից մինչև Հնդկաստան։ Հիմք է տալի ենթադրելու, որ մեր բարերը ոչ միայն հայկական է, այլ նաեւ համամարտկային ինչ-որ միտեղ արժեք է կրում իր հնությամբ։ Ես միտեղ ընթերցել էի, որ ֆրանսիացի մի բժիշկ ուսումնասիրելով հայկական պարերը հասկացել էր, որ դա շատ կարևոր է մարդու ողնաշարային կառուցվածքի համար, խնդիրների համար, որովհետև այն տատանումները, որը մարդը անում է բարի ռիթմի ժամանակ ճոճվելով եւ այլն, դրանք ողնաշարի ոսկրերի կառուցվածքի ընդհանուր ոտքերի կառուցվածքի համար շատ մեծ բժշկական ազդեցություն կարող են ունենալ դրական իմաստով։ Ու իմ ցաներից մեկն է կինեզոլոգ է եւ ինքն է ամեն մի նոր պարա անցնելու հետ նորովի իր բացահայտումը, ասում ես լրիվ մի հատ վարժություն է կինեզոլոգիական, որ օրինակ զարգացնում է այս մեկը քառագլուխ մկանները, այս մեկը այս մի հատվածն է զարգացնում, այնպես բաներ, որոնք մեր առօրյա կյանքում շարժի ժամանակ չենք այդ մկանները աշխատացնում։ Ու մեր բարերը բժշկական տեսանկյունից շատ հետաքրքիր է,
լավա որ շատ մասնագետներ ավելի մտնեն դրա մեջ, ուսումնասիրեն, քանի որ շատ բազմաշերտ է ապարել եւ ֆրանսիացի մասնագետը գուցե 5-10 բարի ծանոթ լինի, բայց մենք ունենք այս պահին 100-ից ավել բարեր, որոնք հիմա ապրում են։ Մարդիկ ապրում են միջոցառումների ժամանակ, նոր ձայնագրություններ են լինում եւ լավա որ ինչ որ մեկը հայ մասնագետ ամբողջովին կարողանա ուսումնասիրի այս հենաշարժողական համակարգի տեսանկյունից մեր բարերը։ Ինչի մասին են հայկական պարերը, որովհետև չկա մշակույթ, չկա արվեստ առանց դրա գաղափարախոսության, առանց դրա իմաստի, առանց փիլիսոփայության։ Եթե խոսենք հայկական պարերն ինչի մասին են, ինչ կասենք։ Նախ մեր ունկնդիրներին կուզեմ ներկայացնել, որ մենք հիմա զրուցում ենք ավանդական պարերի մշակույթից, այսինքն այն պարերից, որոնք մեզ ավանդույթի միջոցով փոխանցել են մեր նախնիները, պապից թոռ, թոռից թոռ, եւ ոչ բեմադրական պարերից, ոչ ինչ-որ մեկը խորեոգրաֆիա է հորինում, ինչպես մարդիկ շարժվում են բեմի վրա։ Հիմա այս ավանդական պարերը իմ կարծիքով կարելի է բաժանել 3 խմբերի։ Ատլանտի խումբը նրանք են, որոնք այն պարերն են, որոնք որ առաջացել են մարդու կենցաղի արդյունքում։ Այսինքն մարդը օրինակ կարիք է ունեցել, որ էրիշտա սարքի, էրիշտա ռշտա այդ հայկական սպագետի։ Եվ մեծ խմոր են հունցել, որ ամբողջ ընտանիքի համար երկար ժամանակ տևողության համար հաց սարքեն, այդ խմորի վրա տղամարդիկ պետքա որ տրորեին կրունկներով, խմորի վրա կտորով ծածկել են եւ տրորել են, որ հունցեն։ Հիմա այս process-ը որ հետաքրքիր անցնի, որտեղ ծանր process էր եւ լուրջ ֆիզիկական ուժեր պետք։ Այո։ Եվ որ սա հետաքրքիր անցնի, մարդիկ երկել են եւ այս նույն շարժումները բարբերաբար շարունակել են անեն, ու այս ձևը առաջացել է պարը, որպեսզի իրանց առօրյան հետաքրքիր անցնի, այսինքն նույն ռիթմի ցիկլերով։ Մենք հիմա էլ ասենք, որովհետեւ գործաներով երաժշտություն ենք միացնում կամ մետրոյով գնալիս կամ մեքենայով գնալիս երաժշտություն ենք միացնում, որ լցվի այդ դատարկությունը, այնտեղ նաև ֆիզիկական աշխատանքի ժամանակ երաժշտություն ռիթմիկ, որ այդ ամեն ինչը գեղեցիկ ու սիրուն լինի նաև։ Նաև օրինակ կուզեմ բերեմ Յարխուշտապարը, որը որ զարգացնում է մարդու այն մկանային համակարգը, որը որ ուղղված է ինչ-որ բան նետելու համար։ Եթե այդ պարը ես շատ պարում եմ, ինձ մոտ ինչ-որ բան նետելը ավելի հեշտ է լինում, քան թե օրինակ ըմշամարտիկի մոտ կամ բռնցքամարտիկի մոտ, որովհետև իմ մոտ զարգացած է արդեն այդ նետելու նիզակ նետելու կամ նիզակ նետելու, քար նետելու, եթե դուք նայեք, sense ինչպես են արագ տղամարդիկ պապզում հելնում, նույն բանն է, ոնց որ եթե քո վրա մի բան գցեն, դու փորձես խուսափես դրանից, կամ քո ձեռել բան չկա, պետքա շուտ իջնես քարը վերցնես նետես, այդ պպզելու շարժումները քո մոտ ռեֆլեքսի աստիճանի է հասցնում արդեն այդ շարժումները։ Եվ բացի դրանից Յարխուշտան նաև զարգացնում է ձեռքի ափերի հարվածի ուժգնությունը։ Ես հիշում եմ ոնց էին տղաները սովորում Յարխուշտա ապարել, շաբաթներով ձեռքերը վերքերով տեին կապտած էին, բան, բայց հետո արդեն պողպատի նման պինդ դարձան ձեռքերը, դարձան տղամարդու ձեռքեր։ Եվ որ պարը կռվի նման է, կռիվը պարի նման հեշտ է լինում։ Այսինքն այս առաջի ճյուղային պարերն են, որոնք որ ծնվել են մարդու կենցաղից, որ մարդու առօրյան ավելի հետաքրքիր անցնի, նույն վարժությունը ցիկլի կատարել են։ Օրինակ մածուն մերելու կանացի պարն էլ է այդ նույն տրամաբանության նույն խմբի մեջ։ Այստեղ մեզ անունն է շփոթեցնում, այսինքն որ մածունը կենցաղի մի բան է, բայց այս պարը իմ կարծիքով ծիսական է, կուզեմ մեր ունկնդիրներին ասեմ, որ մեր նախնիները մածունը մերել են միայն ամուսնացած կանանցով եւ մածունը մերելուց հետո դրել են բարձր տեղ, որպեսզի ավելի տաք լինի եւ դրա շուրջը հավաքվել են եւ շուշպար են բռնել։ Սա կարծում եմ դեռ մեզ հասել է նախաքրիստոնեական ժամանակներից, ջրի պաշտամունքի ժամանակներից, որ մարդիկ հավաքվում են եւ իրենց օրհնությունն են բերում։ Ու մածունի հիմքը կաթն է, չէ՞, կաթու ջուրը գինին որպես հեղուկ կարելի է տեսանկյունից դիտարկել նաև։ Դրա համար այս բարի անուննա որ մածուն եմ դրել վրդարուն, կարծում եմ ավելի ծիսական բնույթ ունի, քան աշխատանքային։ Բարել են աշխատանքի ավարտից հետո, բայց բարել են ծիսական բնույթով, ոնց որ իրանց օրհնությունն են բերել թացին, ընտանիքի, օջախին, տեսած կերնեք չէ որ մարդիկ սիրով են, դուք որ ձեր ճաշը սիրով եք սարքում, ինչքան համով է, բայց որ արագ-արագ մարդիկ անում են առանցել, այդ մարդու տված հացը հեչ համով չի։
Հիմա այս նույն տրամաբանությամբ, որ մարդկանց առօրյայի հիմնական ուտելիքի մեծ մասը եղել է մածունը, որտեղ այսօրվա նման չէր կարա 2000 դրամ տայր, խանութից հավը առներ եւ ուտեիր արագ, այլ հավը 2 տարի պետք է ապրեիր, մանր մեծանար, քիմիական ուտելիքներ չկար, ու այս մածունը մերելուց մարդիկ ապրել են, իրանց օրհնությունն են բերել։ Իսկ հացի հետ կապված, հացի հետ էլ չէ, պիտի որ այդ նույն, որտեվ հացը լրիվ ամբողջական հսկայական մշակույթ, որտեղ այս պահին մտքից չի գալիս հացի հետ կապված բառեր, բայց կուզեմ ասեմ, որ հացի ես ասում եմ ամբողջական բան, որտեվ հողը փորելուց, սերմացանելուց, գութանով վարելուց, մշակելուց, ջրելուց, ցանելուց, սերմն առանձնացնելուց, այդ ամբողջը հացի մշակույթի մեջ է մտնում ու ամեն մի փուլ ունի իր երգն իր անձրևը կանչելու երգ ունի, այդ հացը թխելու երգ ունի, այդ եթե երիշտան որպես հացի արարման մաս կամ այս բառը մածուն եմ դրել վրդարունը ամբողջացնենք այս կոնտեքստի մեջ գնում է, բայց այդ հացի մնացած էտապները արարման արդեն իսկ մարդը աշխատում է եւ օրհնություն ու սեր ներդնում այդ ամեն ինչ, թեկուզ երգելով։ Այո։ Երկրորդ ճյուղը որն է։ Երկրորդ ճյուղը դրանք բնության նմանակման բառերն են։ Երբ որ մարդը ապրելով բնության մեջ տեսել է բնության ինչ-որ մի երևույթ ու փորձել է կրկնօրինակի դա տարբեր նկատառումներից ելնելով։ Օրինակ մարդը արդեն 12000 տարի է որ անասնապահությամբ զբաղվում ու որ ապրել է այս կենդանու հետ, տեսել է այս կենդանու արածելը, տեսել է այս կենդանու ձակ ունենալ եւ այլն, ոգևորվել է հատկապես այս կենդանու խոյահարումից։ Այդ կոտոշի, որ տալիս են այդ կենդանիներին, ու ինքն այդ ոգով լցվելու համար փորձել է այդ հոյ գլխով խփելու այդ շարժումները կրկնակի, նմանակի։ Ու այս ձևով ատլաչացել է քոչարի բարերի ահագին շղթա, հա։ Բայց այդտեղ նույն ազատություն պիտի ունենար կենդանիների տոտեմական հատկությունը, չէ՞, օրինակ խոյերը հայերի համար տոտեմական նշանակություն են ունեցել եւ իրենց վերել մեր կենցաղ եւ իրենց բնավորությունը, իրենց կռիվը մարդկանց մոտ բեմադրել իր առանձնահատկությունն ուներ։ Ոչ միայն առանձնահատուկ խոյը, բայց խոյը ու կոտոշավոր կենդանիները, այդ այն կենդանիներից են, որոնք մարդու հետ արդեն հազարավոր տարի ապրում են։ Այդ կենդանիները մարդուն տալիս են միս, մարդուն տալիս են կաթ, պանիր, մարդուն տալիս են կաշի, որ մարդը իրան տրեղ կոշի կարողանա սարքի բան։ Ու այս մարդիկ, եթե մենք գնում ենք պատմության թանգարան, տեսնում ենք, որ ամբողջ դարերի ընթացքում այս կենդանուն պատկերել են իրենց կենցաղում, սկսած ժայռապատկերների վրա, ծիսական սափորների վրա, օջախ են սարքել եւ օջախի շուրջը խոյեր են դրել, որ այդ խոյը պաշտպանի իրենց տան օջախը, սրբությունը, կրակը։ Եթե նայենք հունական մշակույթի մեջ, այնտեղ ատլանտները ամենահզոր կերպարներ են, որոնք սյանդեր են տանում եւ պահում են տանիքը, մարդիկ տեսած կլինեն սյունների տակ, տանիքը, երկինքը դա ամենածանր բանն է, որ ամենահզորներն են պահում, դա տիեզերքի գաղափարն ունի։ Մեր ճարտարապետության մեջ մենք տեսնում ենք սյուների վերևում պատկերված են խոյի կոտոշներ, խոյակներ։ Այս տրամաբանության մեջ, մեր գաղափարի մեջ խոյը ամենահզոր ճակատ ունեցող կենդանին է։ Մարդը տեսել է ոնց է այդ խոյը իր ընտանիքը պաշտպանելու համար այդ մեծ գազանների դեմ հարձակվում, բան ոգևորվել է դրանով։ Ու քոչարի բարերը դրա դրսևորումն են պարային մշակույթի մեջ։ Ոնց որ ունենք ճարտարապետության մեջ, ոնց որ ունենք կարասագործության մեջ եւ այլն։ Այսինքն մարդը վերցել է բնության երևույթը, մշակել, հղկել, սարքել է մշակութային արժեք եւ դա ներկայացնում է այսօր մեզ։ Երբեմն արդեն ցավոք չհասկանալով, բայց այդ նույն ռիթմի մեջ մտնելով։ Կուզեմ էլի ասեմ, որ մարդը ունի նման բարեր կան մեր օրերում թռչունների նմանակմամբ։ Կրկնակավե բառ ունենք, որը նմանակում է թռչունների երամով որ գնում են, երբ որ մեկը վտանգ է տեսնում, մայր թռչունը կանչում է եւ բոլորը արագ իջնում են գետին, որպեսզի օդում սավառնող գիշատիչ թռչունը չորսա իրանց։ Այս նույն ձև մարդը ապարում է հնուց դեռ պահպանված բառը։ Ունենք ծառերի նմանակման բառ, երբ որ աղջիկը իր տերևներով, իր ձեռներով փորձում է նմանակի ծառի շարժը, քամու խաղի։ Կուրենու նման։ Կարծեմ խնկենու նման, խնկի ծառ անունով բառեր ունենք բան։ Ուռենու նման, դե ծառի շարժը քամու հետ կարծում եմ տրամաբանականը ունենք նաև արչապար։ Շատ բառեր ունենք, որոնք որ գրառած են 1920-ականներին, բայց որ սերնդեսերուն չի փոխանցվել։ Մեր օրերում մարդիկ չեն կատարում, ու այս բառերը մնացել են գրքի մեջ գրած։
Արծիվի բարեր ունենք բարեր Զաքենի անունով, որի ժամանակ մասնակցում են 2 հոգի։ Այս տղաները իրար հետ մենամարտում են մի հատ որպես խոյ, գնում են իրար կոտոշով տալիս են ու սիրով են խփում, եւ իրար սուն դադարում այս մարդիկ կռլանում են, հետո փոխակերպում են ոնց որ արծիվների, թռչունների եւ թռչունի շարժումներ են անում, իրար շուշ պտտվում են, հետո կռլանում են նորից որպես խոյ, նորից որպես արծիվ, այս շրջանները փոխարինում են իրար։ Զաքենի անունով բարի մեջ այս հնարավոր է մարդիկ տեսնեն ինտերնետում։ Իսկ երրորդ խումբը? Երրորդ խումբը սրանք հոգեվոր ծիսական բարերն են, որը որ մարդը անում է իր հոգեվոր ապրումը ստանալու համար, ոչ ինչ որ մի կենցաղից մի բան նմանակելու համար, ոչ բնության, այլ Աստծուն փառաբանելու կամ ինչ որ փիլիսոփայություն փոխանցելու իրար այդ ապրումով ընկալվելու համար։ Սրանք շուշպարներ են հիմնականում։ Որոնք են? Օրինակ գովնդը, վերվերին, այս բարերը, որոնք 2 աջ մի ձախ են գնում, իրանց մեջ կարծում եմ այն տրամաբանությունն է, որ ամեն ինչ դեպի աջ չի գնում եւ երբեմն պետքա ձախ գանք մեր կյանքում, որպեսզի մեր կյանքը շարունակի իր աճ ընթացքը։ Երբեմն պետքա հիշենք մեր նախնիներին, ձախը որպես ձախորդության խորհուրդ ունի, իսկ աճը հաջողության դրական բանի խորհուրդ ունի։ Բացի էդի բարեր կան, որոնք ամբողջապես դեպի ձախ են պտտվում։ Թարս բարերը։ Այս բարերը մարդիկ բարում են այն ժամանակ, երբ որ իրանց կարծիքով դժբախտություն է եղել։ Եվ եթե հիմնական բարերը աճ են գնում, երբեմն իրանց կարծում են դժբախտություն է եղել, օրինակ մարդը մահացել է կամ անձրև չի եկել կամ շատ անձրև, ինչ որ դժբախտություն։ Մարդիկ ձախ բարեր են բարել, հետո նորից շարունակել են աճ բարեր բարել։ Անիվի տրամաբանության մեջ մտնելու եւ անիվը հետ պտտելու համար։ Ոնց որ շիշը փորձեք ձգեք ափարիչը եւ չձգվի, դուք մի քիչ հետ պետքա բերեք եւ հետո առաջ ձգեք։ Նույն տրամաբանությունը կա բարի մեջ։ Մարդը իր էներգիան, երբ որ շատ մարդկանցով բարում են, պտտվում է դեպի աճ, հենց որ մի բան լավ չի, ինքը կարծում է տիեզերքի սինխրոնիզացումից հետ անգե, ինչ որ մի բան են չի, եւ մի քիչ թարս բարերն անում, նորից շարունակում են դեպի աճ բարերը։ Սա եւս շատ հետաքրքիր է։ Ուղղակի հետաքրքիր է, դարերի ընթացքում է մշակվել այս փիլիսոփայությունը, հիմա մենք պոստսկրիպտում հասկանում ենք, թե ինչի մասին է, բայց ինչպես են մարդիկ դա հասկացել եւ այդ կերպ կառուցել իրենց կենցաղը, իրենց փիլիսոփայությունը, աշխարհայացքը։ Կարծում եմ, որ հնում ապրող մարդիկ ավելի մոտ են եղել երկնային առաջագործությանը եւ ինչքան որ ժամանակները զարգանում են, ցիվիլիզացիան զարգանում է, մենք ավելի մտնում ենք այս երկրային կյանքի մեջ, դառնում ենք հոգով ավելի գաճաճ ու այս գիտելիքները մեզից ավելի հեռանում են։ Ձեզ նաեւ պատմեմ չարխափան բարերի մասին։ Այն բարերը, որի մեջ շատ հարվածներ են գետնին, ծափեր են, այդ բարերին մենք ասում ենք չարխափան բարեր։ Հիմա տեսած կլինեք մարդ, որ շատ ներվայնացած է եւ ձերքի ինչ որ մի իրը շպրտում է գետին կամ ձերքով հարվածում է։ Դա նրա համար է, տենց երբ որ մենք բարկանում ենք, բնությունը մեզ այնց է ստեղծել, որ մեր ուղեղը լիցքավորում է մեր մկանները, որպեսզի մենք պատրաստ լինենք գործողության։ Երբ որ մենք այդ գործողությունը չենք անում, այդ լիցքավորված մնում է մեր մարմինը ու քարացնում է մեր մկանները, այդ էներգիան չենք սպառնում, մեզ ավելի վատ ենք զգում, որ ասում են մարդիկ ներս է գցում էդի։ Հիմա մեր առօրյայում, երբ որ բարձր չեն գոռում, չենք հարվածում բան, դա հիմնականում վատ ազդեցություն է ունենում մեր վրա։ Ու գիտությամբ ապացուցված է, որ եթե մենք անգամ արհեստականորեն այդ հարվածները, այդ ծափերը անենք, դա կազատի այդ լիցքերից մեզ ու մեզ ավելի լավ կզգանք։ Այս տրամաբանությունը հասկացել են մեր նախնիները ու ասել են թորլանը, որ գետի տակ չարն է, ուժեղ հարվածես, այդ չարը դուրս կգա, բայց չարը մեր մեջ է։ Ու մեր այսօրվա առօրյայում, որ անդադ նայում ենք այդ կարճ վիդեոներ ինտերնետում, ու որ բարկանում ենք տարբեր տեղի ունեցող իրավիճակներից, բարը շատ լավ միջոց է այդ դրանից ազատվելու համար, որպեսզի սկսենք պարզ ուղեղով հանգիստ մտածել, չբարկանանք ու ավելի բարին լինի։ Հա, շատ կարևոր բան ասացիք, ասենք, երբ որ մենք խոսում ենք բանի մասին, բարկացած այս էմոցիաներ կա, դու ինչ որ միտեղ պիտի պարպես դա, եւ դա պարկում ես պարելով մկանային այդ շարժումների միջոցով։ Նաեւ ձայնարկությունները, բայց նաեւ բնությունն է, չէ՞, փորձել արթնացնել, հատկապես գարնանային այդ շրջանում հողի վրա պարելով, հող արթնացնելով։
ու որ բնության մեջ ապրես, անկախ քեզնից դա կանես, ինչ որ մեկին կանչելու համար բան կանես, բարձր կգոռաս, դուրը կծայծես, ինչ որ բան կանես, այսօրվա մեր Ալորյան շատ մեծ կտրել է այդ բնական վիճակից, ու բարը միջոց է, որ գոնե արհեստականորեն դա ստեղծելու, ու Տիբեթում մարդիկ գնում են սարը վանականի մոտ սովորում են, որ եթե իրանք սենց հե կամ սենց այդ բացականչությունները անեն շատ բարձր, իրանց մոտ ավելի հոգեբանական կայունություն կլինի, այս նույն գիտելիքը կրում է մեր Թալինում ապրող Սասունից գաղթած մարդը, որ բարի ժամանակ այդ իր բացականչություններն անում, այդ հա-հեը չշերը, որոնք որ ավելի հեշտ, ավելի ազատ է սարքում իրան, բացասական լիցքերից իրան ազատում է։ Ինչպես ձեզ նման կիբեռնետիկը որոշեց, որ պիտի գնա ու սկսի ապրել։ Եվ ինչու։ 4-5 տարեկանում պապս տարել է ինձ բարի, հույս ունենալով, որ ես իր նման չեմ ամաչի ապրելուց, ու երբ որ ցանկանամ ապրեմ, արդեն կտիրապետեմ ինչ-որ շարժումների ու կարողանամ մտնել բարաշրջան, բայց մի 13 տարեկանում այդ բարերից դուրս եկա, որովհետև այդ ժամանակ մենք ապրում ենք տրիկոներով, այսօրվա բալետը որ ապրում են, արդեն որպես տղամարդ մի քիչ հասունացա, ինձ բանը անհարմարություն էր առաջացնում, հա, այդպես ապրելը, եւ դուրս եկա, հետո զբաղվեցի արդեն ավանդական ապրերով, մասուն խմբում եւ ընկեր Գինոսյանի բաց դասերին հաճախելով ու ինձ գրավում էր դրա մեջ փիլիսոփայությունը, գաղափարը, այսինքն ինչի համար եմ ես անում այդ շարժումը։ Ամեն շարժումը, քանի որ ունի նպատակ, ունի իր մեջ ինչ որ գիտելիք, այդ գիտելիքը ինձ գրավեց սրա մեջ։ Եվ երկար ժամանակ զբաղվում էի բարով ու սրան զուգահեռ աշխատում էի որպես ծրագրավորող ու քանի որ գիտենք Հայաստանում IT ժողովրդի աշխատավարձը բարձր է, ինչ որ մի պահից ես հասկացա, որ բարձր աշխատավարձը չի մոտիվացիան այս կյանքը ապրելու ու ինչքան որ չի բերում։ Ընդհանրապես, ինչքան որ ստանում էի, նույն չափի էի ուրախ, ինչքան որ ստանում էի, օրինակ, երբ որ ստանում էի 30,000 դրամ։ Նույն չափի ինձ ուրախություն ու նույն չափի պակասություն էր բերում։ Ու փնտրեցի այն մի բան, որ ես կարող եմ անել, որ իրոք միասնություն կբերի մեզ։ Կարծում եմ, այս պահին իմ գտած լավագույն մեթոդը դա պարն է։ Դրա համար սկսվեց Արի-Պարի նախաձեռնությունը։ Դրա համար ավելի ակտիվացավ Արի-Պարի նախաձեռնությունը, դրա համար ստեղծվեց Պարադարանը։ Հիմա Պարադարանի մասին կխոսենք, ուղղակի ուզում հասկանամ կիբեռնետիկ մարդուն, որ IT-ով զբաղված է, սովորաբար ընդունված է կարծել, որ իրենք փակ են, առանձնապես չեն շփվում, որտեղ տեխնիկայի հետ են աշխատում, առանձնապես սոցիալականացման հավես չունեն եւ այլն, երբեմն կարող օրերով չխոսեն իրենց կողք ապրող եղբոր կնոջ կամ երեխայի հետ, բայց մեկ էլ որոշել է գնալ ապրելու։ Շարժումներ պակաս, էմոցիաներ պակաս։ Օրերով չխոսելու մասին գուցե մեր տնեցիք ձեզ կհասկանան, որտեվ այդ արարման էտապում ես էլ շատ ժամանակ տնեցիների հետ չեմ շփվում կամ իմ կողքը մարդկանց որ զանգում են չեն պատասխանում զանգերին, որտեվ ստեղծում եմ ինչ-որ բան, այդ ժամանակ այդ միտքս որ պետքա շեղվի, ինձ խանգարում է դրանից։ Մի արդարացրեք, լավ, պետքա նաև խոսել տնեցիների հետ։ Համաձայն եմ։ Ուզեմ ասեմ, որ ընկեր Գինոսյանը, որին որ բոլորը գրեթե գիտեն որպես Հայ-Պարի նվիրյալ մարդ, ինքն էլ էր կիբեռնետիկ։ Ու շատ ես էլի կիբեռնետիկ մարդիկ եմ ճանաչում, որոնք հանրային մեծ գործունեություն են ծավալում։ Եվ մասնագիտության ընտրությունը իմ դեպքում կայանում էր նրանում, որ ես գերազանցապես տիրապետում էի մաթեմատիկային եւ ֆիզիկային, ու այդ պահին այդպես որոշում կայացրեցի ընդունվել այդ բաժինը, որովհետեւ այդ բաժինն էր այդ երկու գիտելիքով ընդունում ու հնարավոր էր, որ անվճար ընդունվեի համալսարան, դա էր տարբերակը։ Այս մաթեմատիկական գիտելիքները, մաթեմատիկական խնդիր լուծելը ինձ օգնում է բարի մեջ, որտեղ x, y-ի փոխարեն ուրիշ անհայտներ են, եւ պետք է այդ անհայտները գտնես։ Ոնց որ էս է յուրովի խնդիրը, որ ինչ որ մի բանը արդեն վերջնական ֆունկցիան դրած է, ու պիտի հասկանաս այս ֆունկցիայի մեջ ինչի համար է սա, ինչի համար է աճ, ինչի համար է ձախ։ Այդ գիտելիքները պետք է արդեն աշխարհընկալումը, որ զարգանում է լեզվին ես տիրապետում, մյուս մշակույթներին, փորձում ես արդեն դրան կապես իրար հետ ավելի մեծ ֆունկցիաներ ես լուծում։ Ոնց որ էլի մաթեմատիկան կա իմ կյանքում, բայց արդեն պրոյեկտած մշակույթի վրա, կենցաղի
սրահի վրա։ Դե որտեղ մաթեմատիկան համակարգային մտածողություն է զարգանում, դու ցանկացած փոքր կամ մեծ բանին սկսում ես նայել, դիտել որպես համակարգ եւ այդ համակարգի մեջ ամեն ինչը իր տեղում հասկանալ, որ անիվը ինչի համար է աշխատում, որը ինչ իմաստ ունի։ Ու սկսեցիք արի-պարին նպատակ ունենալով, որ ամեն մի մարդ պիտի իր կենցաղում պարը ունենա, որ կկապի իր արմատների հետ, դիեզերքի հետ, իր կողքի կանգնած մարդու հետ։ Այո, ու տարբեր աշխարհընկալման պարագայում պարը ուղեկցում է, երբ որ դուք ես Հովհաննես Թումանյանը ասում է, որ կարելի է մարդու ինքնաճանաչումը, աշխարհընկալումը բաժանել մի քանի մակարդակի։ Առաջին մակարդակը դա էգոն է, երբ որ մարդը մտածում է մենակ իր համար։ Երկրորդ մակարդակը դա Հովհաննես Թումանյանը նկարագրում է որպես թայֆայականություն։ Այսինքն ինչ-որ խմբի մի մաս ես դու կազմում։ Դու օրինակ ինչ-որ վալետբոլի խմբի մաս ես։ Ես դրանով տարբերում ես հասարակությունից, երջանիկ ես դրանով։ Ավելի բարձր մակարդակները դրանք ազգային մակարդակներն են գիտության, որ դու հասկանում ես, որ մեր ազգի մի մասն ես, բոլորը քո քույր եղբայրներ ես ընկալում։ Ավելի բարձրը դրանք արդեն տիեզերական ընկալման մասին են։ Հիմա այս բոլոր ընկալումների ժամանակ պարը քեզ ուղեկցում է։ Եթե դու էգոյով ես ատլաշնորթվում, պարը քո համար միջոց է, որ ցուցադրվես քո համար ուրիշ մեկին բան։ Եթե դու ատլաշնորթվում ես խմբային մտածելակերպով, դա մի միջոց է, որ դու քեզ համարում ես այս պարային ընտանիքից, ինչ որ հասարակության մեջ քո տեղը ունես։ Եթե դու քեզ ընկալում ես որպես ազգային մարդ, քո համար դա միջոց է քո ազգի միավորելու համար, այդ ազգի մասը լինելու համար, կրելու այդ արժեքը, բայց եթե քեզ արդեն ավելի բարձր գիտակցությամբ ընկալում ես տիեզերքը, քո այդ պարը միջոց է, որպեսզի միանաս տիեզերական մեծ հոգուն։ Դա մի հատ ռիտուալ է, որը քեզ հնարավորություն է տալիս ընկնել այդ հոգեվիճակի մեջ, անդադ բարբերաբար անելով այդ շարժումները, ինչ որ մի հատ ապրում ես ունենում, որը հնարավոր չի բացլերով բացատրել եւ կողքից նայողը երբեք չի ընկալի դու ինչ ես անում։ Ինչ որ մի բան հետաքրքիր է, բայց հետո դու ես մենակ հասկանում, թե դա ինչ ես անում։ Եվ այդ պարելուց հետո է, որ հասկացար, ինչ եղավ իմ հետ, ոնց որ վերադառնաս ուրիշ մի բանի մեջ, ինչ որ հոգևոր ապրում է դա, ու մեր պարի վեկտորը ուղղված է դեպի մեզ, այսինքն պարողը ինքն է հասկանում ինքը ինչ անում, ի տարբերություն բեմական պարերի, որոնք որ քո համար դիսկոմֆորտ է այդ շարժումները անելը, բայց կողքից նայողի համար շատ գեղեցիկ է, էսթետիկ է։ Մեր պարերը գուցե այդքան էսթետիկ չեն, բայց պարողի համար է, որ իր հոգին ու մարմինը միավորվում են իրար հետ ու ստեղծում են արարել երկուսով։ Բայց դրանք տարբեր մշակույթներ են իրական, մի պարագայում, երբ որ դու ես դառնում, դու ես պարում այդ էմոցիաները զգալու, վայելելու, լիցքավորվելու, լիցքաթափվելու համար, մյուս պարագայում, երբ որ դա արդեն հղկված, ասած ուրբան մշակույթի է վերածված, երբ որ դու պիտի գնաս, չգիտեմ, այլ երկրներում ներկայացնես քո աշխարհայացքը, քո տեսակետը, քո մշակույթը եւ տանում ես այնտեղ արդեն հղկված տարբերակով, թե հագուստի պարագայով ավելի հղկված, ավելի կոկիկ, թե շարժումների իմաստով ավելի հղկված, ավելի կոկիկ ներկայացնես, դրանք տարբեր բաներ են, թե միևնույն նույն փիլիսոփայությունն են, ուղղակի մեկը մի քիչ այսպես, մեկը մի քիչ այնպես։ Եթե պարը խոսքի հետ փորձենք համեմատենք, բոլոր պարերը դրանք խոսքեր են, բայց այդ ավանդական պարը դրանք աղոթք են, կամ բոլոր պարերը դրանք բանաստեղծություններ են, բայց ավանդական պարը դա աղոթք բանաստեղծություն է, աղոթքն է, չէ, բանաստեղծության շարվածք ունի, այսինքն մի բանը, որ նույնն է, բայց տարբեր մի բան է հոգևոր առումով։ Մեկը ուղղակի կարող է գիտական լինել, մյուսը նաև քո ներսում լցնել։ Այո։ Հիմա շատ եմ խնդրում բացատրեք ինչա պարադարանը, ինչպես կարող են օգտվել, ինչի մասին է դա։ Մարդիկ եթե Telegram հարթակում, Telegram ծրագրի մեջ գրեն արի-պարի, այդտեղ կտեսնեն մի հատ էջ, որտեղ մենք տեղադրում ենք ավանդական պարի բոլոր միջոցառումները։ Վերևի աջ անկյունում իրենք կտեսնեն գրած պարադարան։ Եթե սեղմեն այդտեղ, իրենք կգնան պարերի հանրագիտարանի էջ, նոր ալիք, որտեղ տեղադրված են ավանդական պարերի բոլոր ձայնագրությունները, տեսադասերը, հոլովակները, աղբյուր հոլովակները, գրքերը, որ սեղմեն պարերի վրա, կտեսնեն պարերի ցանկը, եթե սեղմեն ֆիլտր, կարող են ֆիլտրել ըստ տարածաշրջանի, օրինակ մուշի շրջանի պարերը,
սղերդի շրջանի պարերը եւ այլն։ Կարող են տեսնել ըստ ժանրերի պարեր, ըստ բարդության պարեր։ Մենյուում ունենք բաժին, որտեղ կա խմբեր, որտեղ այս պահին ես ներկայացրել եմ ինձ հայտնի բոլոր ավանդական խմբերը աշխարհով մեկ։ Երևանում, Մարզդերում եւ Սփյուռքում եւ կարող են սա ուղարկել իրենց բարեկամներին Սփյուռքում ապրող, որպեսզի մարդիկ գնան գտնեն։ Քանիսն են? Շատ են։ Սփյուռքում չեմ կարող հիմա թիվը հաշվել, բայց մոտ 20-ից 30 գուցե եւ ավելի։ Իսկ ընդհանուր Հայաստանում գործողները մի քանի 100-ի հասնում են գոնե։ Մի քանի 100 չէ, բայց 100-ը անցնում են, կարծում եմ։ Իմ համար սա շատ կարևոր է Ատլաշնահեր Սփյուռքում պահպանելը, որովհետև երբ որ ես ճամփորդում եմ, տեսնում եմ Սփյուռքում իրարից զատ հայություն։ Տեսնում եմ հայեր, որոնք իրենց համարում են ատլաքելական, հայեր, որոնք իրենց համարում են կաթոլիկ, եւ այս մարդիկ իրարից ատլանձին են, հայեր, որոնք դաշնակցական են, հայեր, որոնք հնչակյան են, այս մարդիկ իրարից ատլանձին են եւ ատլանձին ակումբներ ունեն, հայեր, որոնք գաղթել են 90-ականներին, որ ինչ-որ բան անեն ընտանիքը պայել։ Այս հայերը ատլանձին են, նոր գաղթած հայերը ատլանձին են պատերազմից հետո, Ռուսաստանից գնացած հայերը ատլանձին են, եւ այս հայերին, տարբեր հայերին միավորելու միակ միջոցը դա ավանդական պարն եմ ես տեսնում։ Մի բան, որը որ կապ չունի դու ինչ ձև ես մտածում կյանքի մասին, սա միջոց է, որ գաս իր շուրջ, հայը հայ մարդու ձեռքը բտնի, բարի, մի հատ մեկը մեկի հետ ծանոթանա, նորորոց օրորվի հայկական։ Տելեգրամ ալիքը բաց է, կարող են բոլորը միանան պարադարանին։ Այո, բոլորի համար դա հասանելի է եւ անվճար է, եթե մարդիկ կլինեն, որ չըմբռնեցին իմ ասածը, եթե ինտերնետում գրեք aripari.am, որպես վեբկայք, այդտեղ կտեսնեն իմ նշած բոլոր հարթակների հղումները եւ սեղմեն կգնան։ Ինչպես նաեւ Instagram-ում եւս ունենք էջ Aripari անունով, որ տեղադրում ենք ամբողջ անցուդարձ ավանդական բարի, որպես վիդեո դարան։ Հասկացա։ Այսինքն Aripari-ն եւ Պարադարանը կամ Պարադարանը որպես Aripari մի ճյուղ ամեն ինչ է հայկական պարերի մասին, որտեղ է պարի միջոցառում լինել, որտեղ կարող եք հավաքվել գնալ այսինչ միջոցառմանը, որ պարը պարել, որ պարը ինչի մասին է, ինչ պատմություն ունի, ինչպես են պարեր սովորել եւ այլն, եւ եթե Հայաստանում ես կամ Հայաստանում չես, որտեղ պարի խումբ կա, որոնց կարող ես գնալ, միանալ ու սովորել։ Այո, բացի դա, նաեւ մենք ինքներս անձամբ նախաձեռնում ենք ավանդական պարին միջոցառումներ, բաց դասեր հանրային, արդեն 10 տարուց ավել է նախաձեռնում ենք ավանդական պարերը եկեղեցիների բակերում, տաղավոր տոներին, ամեն տորներին կաթողիկ եւ Սուրբ Աննա եկեղեցիների բակում դուք միշտ հավաքվում։ Այո, առաջին անգամ որ սկսեցինք 15-16 թվերին դա մի 20-30 հոգի ենք հավաքվել եւ այս տարի առաջին անգամ էր որ տեղ չկար որ մարդիկ շարժվեն գնային մտնեն եկեղեցի, որտեվ շատ լեցուն էր պարահրապարակը մարդկանցով հունվարվեցին։ Զատիկի տոնին են կազմակերպում միջոցառումներ, երբեմն տրնդեզի օրն ենք միջոցառումներ կազմակերպում Տիարան Ընթառաջի օրը, բացի դա մարզերում եւս կազմակերպում ենք միջոցառումներ հնարավորության դեպքում, Սփյուռքում այս տարի Կիպրոսում եւ Թբիլիսիում միջոցառումներ են կազմակերպել, որ այնտեղ մարդկանց միավորել ենք բարի միջոցով ու կոչ ենք արել, որպեսզի դա պարբերաբար բնույթ ունենա, ոնց որ լինի մի հատ հավաքատեղի հայկական, ու այս ամեն ինչը տեղի ունենում բացառապես կամավորների ջանքերի շնորհիվ, ընկերների, ինչ-որ մեկը աջակցում է, որ ստեղծում է ետնանկար միջոցառման համար, մեկը աջակցում է, որ գալիս է տեխնիկան ֆիզիկապես տանում բերում է, մեկը ինչ-որ միջոցառման վերջում աղբա հավաքում։ Այս բոլորը մի հատ հայ երիտասարդների կողմից, նվիրալ անհատների կողմից իրականացող բաներն են։ Այդ ամբողջը երջանկության մասն է, որտեղ երջանկության համար փող չես վճարելու եւ երջանկության համար փող չես ստանալու, բայց այն ինչ որ դու անում ես քո ներսից եկած այդ էմոցիայով, դա քեզ իսկապես է երջանկացնում։ Այո, երջանկության բանաձևը երևի հենց այդ է, ինչ որ ցանկանում ես անես, կարողանաս անես, իսկ ես կարողանալու համար ամեն հնարավորություն լինում է, որ շատ ցանկանում ես, ինչ որ միջոցներ լինում է, որ նպաստում է դրան, որ այդ միտքը կարողանում ես իրականացնես։ Մեր հաջորդ երազանք ծրագրի մասին ասեմ, որպեսզի ունենանք մի հատ բեռնատար, որի վրա կլինի դրած էկրան, մեծ եւ հնչյունային տեխնիկայով ապահովված կլինի, որպեսզի գնանք բոլոր գյուղերը եւ այդ գյուղերում տեղում մարդկանց ուսուցանենք գոնե 5 հայկական պար։
Եվ այդ վիդեոյի միջոցով մարդիկ շատ ընկալելի կկարողանան տեսնել, այսօր ասեմ, խոյերի մասին այս ամեն ինչը, որ շատ արագ նյութը կմատուցվի եւ մնացած ժամանակ մարդկանց բարեր կսովորացնենք միասին եւ մենք բարը կտանենք մարդկանց տուն։ Հարյուրավոր գյուղերում ոչ մի միջոցառում չի տեղի ունեցել սովետի փլուզումից հետո ու սա կարծում եմ մի միջոց, որպեսզի բարին կտարածվի ավելի շատ եւ մարդիկ բարը կսիրեն ու կմտցնեն իրենց կենցաղ։ Այդ շատ լավ կլինի, որովհետև տեսնում անդադ տարբեր նախաձեռնություններ, օրինակ կայթնել համերգներ է կազմակերպում, էլի գյուղերում, որտեղ տարիներով ոչ մի միջոցառում չի եղել, մարդիկ այնտեղ իրենց ուշադրության կենտրոնում են զգում, լսում են ու սովորում են մի բան, որը մինչև այդ իրենց կենցաղում չկար այս պահին։ Եթե պարն էլ գնա երկից զատ նաև պարը գնա, էլի շատ կարևոր կլինի, այդ միասնականության մերանը կդառնա։ Եվ մենք էլ ազգովի կսկսենք մերանը դնել դարի մածունը դնել դարի վրա, կողքը պարել, որ ինքը այդ սիրով լցված բոլորից միավորող սիմվոլը դառնա։ Հույսով։ Այսպեսի մի հարց է ուզում տալ, մի քիչ շեղվեցինք, բայց վերադառնամ։ Եթե ես ընդհանրապես ոչինչ չգիտեմ հայկական պարի մասին, հնարավոր է պարադարանում ինքնակրթությամբ, կարդալով, սովորելով հասկանամ, սիմվոլիկան հասկանամ, պատմությունը հասկանամ։ Պարադարանում մենյու բաժնում կա տեսադաս բաժին։ Այդտեղ սխմելով դուք կտեսնեք բոլոր այն պարերը, որոնք ունեն տեսադաս, տեսահոլովակ տեսադաս։ Պարերի անվան կողքը կա գրած աստղանիշներ։ Այդ աստղանիշները բարդության մասին են, թե ինչքան բարդ է։ Ամենահեշտ պարերը 1 աստղանիշով են, ամենաբարդերը 5 աստղանիշով են։ Ամեն մի հատ հղման վրա սեղմելով դուք կտեսնեք այդ պարը եւ ձայնագրությունը։ Ինչպես նաեւ տեսադաս հատվածում կտեսնեք հղում, թե վիդեոյի ոնց կարող եք պարը սովորել։ Ես հավաքել եմ այս պահին ինձ հայտնի բոլոր տեսադասերը, այսինքն մի հատ վիդեո կա, որ միջոցառման ժամանակ տեղում մարդիկ սովորացնում են ինչ-որ մի պար, դա եւս կլինի տեղ, կլինի վիդեո, որ ընկեր Գինոսյանը ստուդիայում մանրամասն բացատրում է ինչ-որ պարը եւ դրա իմաստը, այդպիսի բան կլինի վիդեո, ինչ-որ հաղորդման շրջանակներում պարը ցուցադրում են Երխուշտապարի տեսադասերի մեջ, իմ տեսահոլովակը եւս կա, եւ այս միջոցով հնարավորություն կունենան մարդիկ սովորեն ինքնուրույն տանը։ Բայց լավագույն միջոցը, որպեսզի գան փորձեն մարդիկ իրենք անձամբ։ Եթե Telegram-ի արի բարի էջու միջոցառումների մեջ իրենք տեսնեն, որոնք բաց դաս են, գան այդ միջոցառումներին, մի հատ անեն, 2 հատ անեն, 3 հատ անեն, վստահաբար կստացվի։ Ոչ մեկս որ առաջին անգամ ինչ-որ բան ենք արել, լավ չի ստացվել։ Առաջին անգամ քայլելուց ընկել ենք, վազելուց ընկել ենք, մեքենա քշելուց խփել ենք։ Նույն ձև բարի մեջ առաջինը լավ չի ստացվելու, բայց միակ ճանապարհը որ ստացվի, փորձն է։ Անում ես եւ շատ լավ է ստացվում։ Գիտեք, երբ որ գրել էիք սովորում, sense կարմիր գույնով գծեր էր գծած եւ դուք փորձում եք այդ նույնը կրկնեիք։ Սկզբից լավ չէր ստացվում, բայց հետո ստացվեց։ Հիմա այս մի հատ process էր, երբ որ դուք փորձում եք ձեր ուղեղով, ձեր ձեռքը ենթարկացնեք ձեզ, ու երբ որ ձեր ձեռքը գնար ձեր ուզած ուղղությամբ, ձեր ուզած ժամանակ եւ ստացվեց ձեր մոտ գրել։ Բարը նույն բանն է, մենք փորձում ենք մեր ուղեղով, մեր ոտքերը ենթարկացնենք մեզ, ու մեր ոտքը գնա մեր ուզած ժամանակ, մեր ուզած ուղղությամբ, չի ստացվի, հետո կստացվի։ Ոնց որ այդ գծիկները մի քիչ անկանոն էին, հետո բայց բոլորս նորմալ կարողանում են գրել, ամեն մեկը իր ձեռագրով։ Բարի մեջ նույն ձևը, ամենքս տարբեր ենք սպառում։ Կախված մարդու մարմնի չափերից, կախված մարդու սեռից, կախված մարդու տարիքից, ոգևորվածությունից ամենակարևորը։ Մկանային համակարգի առանձնահատկություններից։ Իհարկե, ոնց որ բնության մեջ ամեն ինչը կողքինից տարբեր է, սկսած այդ պրոտոնի մեջի կվարկներից տարբեր են, մինչև ամենամեծ բանը, որ գիտեն գալակտիկաներն են, ամենքը կողքինից տարբեր է, չկա նույնից երկուսը։ Չկա նույնից, բայց բոլորը նույնից է ստեղծված։ Այո։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Ինձ թվում է մեզ ունկնդրող մարդիկ կամ ակնդրող մարդիկ մի քիչ ոգևորվեցին գոնե, որովհետև ինձ մոտ էս պահին ցանկություն առաջացավ առնվազն գնալ գտնել որտեղ են հենց հիմա ապարում եւ ապարել եւ նաեւ բերել մեր կենցաղ, մեր մշակույթ, որովհետեւ այդպես մի քիչ ավելի լուսավոր ենք դառնում, այդպես մի քիչ ավելի ուժեղ ենք դառնում, իսկ լույսն ու ուժը այս պահին մեզ մի քիչ պակասում է։ Իրարով լիցքավորվենք, իրարով զորանանք, իրարով ուժեղ լինենք։ Ու մեր ներքին լույսով վառենք նոր մարդու։ Այդ մարդն է ինչ որ միտեղ կվառի
եւ մութը ավելի պակասի եւ լույսը կհաղթի։ Շատ լավ բան, ասում խավարը հավերժ անիծելու փոխարեն ամեն մեկս մի մոմ վառենք, մեր սրբազանն ասում է եւ ամեն մեկս մի մոմ դառնանք։ Այո։ Լուսավորենք։ Շնորհակալություն Համազած ջան, շատ կարևոր նախաձեռնության համար եւ ձեր ջանքերի համար, որ դուք ներդրում եք բոլորին միավորելու եւ բարը մեզ նորից վերամատուցելու համար, շարունակելով Կինոսյանի եւ մյուս մեր երախտավորների գործը Նիսիցյանից սկսած։ Զորանակ, զորացնեք։ Շնորհակալ եմ։ Ձեր եթերին անխափան ընթացք։ Շնորհակալ եմ։ Իսկ ես ունկնդիրներին ու ակնդիրներին հիշեցնեմ, որ այսօր ես տաղավարում շատ սիրով զրուցում էի Պարի սիրահար, Պարով ապրող եւ Պարը տարածող Համազա Սպասլանյանի հետ, ով Պարի նախագծի նախաձեռնության հեղինակն է եւ Պարադարանի հեղինակը։ Շնորհակալություն շատ։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։